Հաղթանակի և խաղաղության տոնի Շուշիի ազատագրության և Արցախի պաշտպանության բանակի հիմնադրման օրերի առիթով Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը շնորհավորական ուղերձ է հղել, որում ասվում է. Սիրելի հայորդիներ, Մայիսի 9-ին նվիրական այս օրը վերաարժևորում ենք մեր ժողովրդի ներդրած անմնացոր ջանքերը, որոնք նպաստեցին երկրորդ համաշխարհային պատերազմում ֆաշիզմի և բռնության դեմ հաղթանակի կերտմանը և աշխարհում խաղաղության հաստատմանը։ Արցախյան հերոսամարտում Շուշիի ազատագրման և Արցախի բանակի կազմավորման խորհրդանշական այս նույն օրը, սակայն անդրադառնում ենք նաև անցյալ տարի Ադրբեջանի սանձազերծած պատերազմի ողբերգական հետևանքներին։ Ադրբեջանի կողմից շարունակվում են խաղաղ բնակչության դեմ ոտնձգությունները, անմարդկային խոշտանգումների են ենթարկվում գերության մեջ գտնվող մեր զինվորականներն ու քաղաքացիական անձինք։ Հետևողականորեն ոչնչացվում է հայկական հոգևոր ու մշակութային բազմադարյա ժառանգությունը Արցախում։ Սիրելի ժողովուրդ, այսօր առկա նոր մարտահրավերներին հանդիման մեզ համար հրամայական է հայոց բանակի զորացումը, որ երաշխավորն է մեր հայրենիքի անվտանգության ու մեր խաղաղ կյանքի։ Մայիսի 9-ը իբրև հաղթանակի և խաղաղության տոն մեզ համար միշտ լինելու է ոգեշնչման աղբյուր և վկայություն, որ մեր հաղթանակներն ու ձեռքբերումները հնարավոր է կերտել համազգային միասնականության անպարտ ուժով։ Մենք պարտք ունենք մեր նահատակների ու նոր սերնդի առջև, իգին ամեն զոհողության շնասնելու հայրենի մեր երկիրը և վերանորոգելու մեր կյանքի խաթարված ընթացքը, ջանքեր ներդնելու հանուն արցախահայության խնդիրների հաղթահարման և հետևողականորեն պայքարելու հանուն ազգային մերիղձերի ու նպատակների իրականացման։ Աղոթում ենք նահատակված հայորդիների հոգիների հանգստության, գերիների ու անհայտ կորածների վերադարձի վիրավորների ապաքինման համար։ Հայցում ենք, որ բարձյալ Տերը իր օրհնության ներքո խաղաղության ու ապահովության մեջ պահպանի մեր հայրենիքը և զորացնի մեր ժողովրդին ոգու արիությամբ, հույսով ու հավատով։ Ասված է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի շնորհավորական ուղերձում։